Այսօր կենդանիների պաշտպանության միջազգային օրն է, ու այս մասին առավել մանրամասն մենք դեռ կխոսենք տաղավարում մեր հյուրի հետ։ Եվ ես ներկայացնում եմ մեր հյուրին, Արսեն Գասպարյանն է մեր հյուրը, բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ծրագրերի համակարգողը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արդեն չգիտեմ որտեղից պիտի սկսենք։ Շնորհավոր ենք, այսօր կենդանիների պաշտպանության համաշխարհային օրն է, եւ օրվա հենց խորհուրդն է, որպեսզի բարձրացնենք հանրության տեղեկացության մակարդակը կենդանիների պաշտպանության նրանց կենցաղի պայմանների վերաբերյալ։ Մեզ ենք շնորհավորում, թե կենդանիներին, որ իրենց պաշտպանված են զգում։ Հայաստանի դեպքում դեռ շնորհավորելու այնքան էլ առիթ չունենք, ցավոք սրտի, բայց այդ ուղղությամբ քայլեր են սկսում են իրազեկումից։ Եթե մարդիկ չեն պահանջում, մեր հասարակություն չի պահանջում, այլ այդ կենցաղ ապրելավայրը կենդանիների չեն կարող փոխել։ Միայն ակտիվիստներով, միայն բնապահպանական կազմակերպություններով բավարար չէ, հանրային պահանջ պետք է լինի։ Հայաստանի դեպքում ունենք ոչ միայն պաշտպանելու, այլ նաև պահպանելու խնդիր։ Այո, նախ տարբերենք, որ կենդանիների պաշտպանությունը խոսքը գնում է օրինակ ընտանի կենդանիների մարդու հետ ընկերակցող կենդանիների, գեղարվեստական, գիտական եւ այլ նպատակներով օգտագործող կենդանիների վերաբերյալ, եւ արդեն պահպանությունը դա վայրի կենդանիների պահպանությունը, որով հենց մեր հիմնադրամը զբաղվում է, որոնք ապրում են հենց իրենց ապրելավայրերում, վայրի բնության մեջ։ Սա շատ կարևոր է եւ պետք է հասկանանք, որ նրանց տեղ այնտեղ է, ոչ թե մեր շրջապատում, այսինքն մենք էլ ենք դրա մի մաս իհարկե, բայց մեր տանը, չգիտեմ, վանդակներում պահելը կենդանիներին առհասարակ ճիշտ չէ։ Այսինքն, եթե մենք տանը թութակ ենք պահում կամ բակում մի, չգիտեմ, արջ ենք պահում, դուք արդեն փորձում եք պաշտպանել այդ թութակին կամ այդ արջին։ Տեսեք, տարբեր ենք։ Կան կենդանիներ, որոնք դարերով անազատ պայմաններում աճեցվում են եւ հետո վաճառվում եւ մարդիկ պահում են բնականոնակ կատուները կամ շները եւ այլն։ Հստակ կենդանաբանական այգիներին դեռ չի վերաբերվում։ Կենդանաբանական այգիների նպատակը։ Խոսում ենք կենդանաբանական այգի, բայց սա դեռ խոսում ենք, երբ անհատ մարդիկ, այո։ Մեկ այլ բան է, երբ որ մենք օրինակ ապորինի ձևով վայրի բնությունից անջատում ենք արջին եւ բերում ենք պահում ենք վանդակում։ Նախ պետք է հասկանանք, որ տարբեր կենդանիներ տարբեր իրենց կենսական պայմաններ ունեն։ Նույն արջը կամ հովազը կամ այլ կենդանիներ վայրի բնության մեջ հարյուրավոր, հազարավոր հեկտարներ տարածություն են ասնում եւ դա է նրանց բնական միջավայրը։ Երբ որ մենք բերում ենք մի փոքրիկ վանդակում նրանց պահում ենք, մենք նրանց ամբողջովին փոխում ենք եւ նրանց յետ վերադարձը դեպի բնություն գրեթե ասում է անհնար, որովհետեւ նրանց բնական ինստինկտները, այսպես ասած, փոխվում են ամբողջովին, մարդկանց են սովորում եւ դա վերաբերում է բոլոր գրեթե կենդանիներին։ Այսինքն կենդանաբանական այգիներում, որ նույն բանն է կատարում, հիմա ազատավանդակներ են փորձում ստեղծել, դա է, որ փորձում են, այլ ճիշտ եմ հասկանում։ Այո, այո, հիմնական մինչ այժմ ավելի շատ փորձում են այդ փոքր վանդակներում պահենք, բայց քանի որ կենդանաբանական այգու ֆունկցիան մի տարբեր է մարդու ընդհանրապես պահելու տեսանկյունից, հիմնական դա այդի բնությունից դուրս պահպանելն է տեսակները, որ հետագայում մենք կարողանանք, եթե անհետանան որոշ տեսակներ, դրանք հետ բերել վայրի բնություն, բազմացնելով կենդանաբանական այգում եւ արդեն ձագերին պատրաստելով, բաց թողելով վայրի բնություն։ Կենդանաբանական այգու ֆունկցիան դա եւ կրթական ֆունկցիան, քանի որ շատ կենդանիներ մարդիկ չեն կարող տեսնել վայրի բնության մեջ, ոչ բոլորս են գնում եւ շատերը կան, որը բավականին բարդ է տեսնել, եւ այդ տեսանկյունից կենդանաբանական այգին այդ երկու ֆունկցիան է՝ կրթություն եւ վայրի բնությունից դուրս նրանց պահպանություն հետագայում անհետացման։ Հիմնական, եթե գնաք, կտեսնեք, որ անհետացման եզրին գտնվող կենդանիներ են պահվում, հիմնականում դա է։ Կենդանաբանական այգին, իհարկե նորմալ կենդանաբանական այգին, մեկ այլ հարց է, իսկ երբ որ տարբեր ռեստորաններ կամ անհատներ վերում եւ վանդակում պահում են, այո, փորձ չունեցող եւ չեն հասկանում, որ այնտեղ գեղագիտական ոչ մի հաճույք չի կարող նորմալ մարդը ստանալ, երբ տերում է տանջվող արջին փոքրիկ վանդակում։ Դա ուղղակի աննորմալ է, եթե մարդիկ դրանից հաճույք են ստանում։ Այսինքն դու կոչ եք անում, նաև մեր որ չանեն այդ բանը։ Սրա մասն է խոսքը։ Հիմնադրամը մեր հիմնադրամը, ես նշեցի, որ հիմնական վայրի բնության մեջ բնակվող կենդանիներով է պահպանությամբ զբաղվում, բայց մենք այդ խնդիրը նույնպես տեսնում ենք, որ կենդանիները, այդ նույն կենդանիներին, քան որ նա հետաքրքրություն են ներկայացնում նաև այդ ռեստորաններում տարբեր վայրերում պահելու տեսանկյունից, ասես բերում են ապորինի բնությունից, կտրում են, բերում են եւ պահում են, եւ փաստորեն մենք այդ կենդանին կորցնում ենք այդտեղ։ Մի պահ, էլի
Մենք վերադառնանք այս թեմային, խոսքովի այս հրդեհից հետո ինչ ենտեղ կատարվեց, մի քիչ խոսենք, տեղեկություն ունենք, մի քիչ խոսենք այդ թեմայով, հետո էլի հետ կգանք։ Մենք ամբողջ հարավային Հայաստանի շրջանում իրականացնում ենք ֆոտո խցիկների միջոցով մշտադիտարկում։ Եվ նույնպես ֆոտոխցիկներին ենք տեղադրված Խոսրովի անտարպետական արգելոցի տարածքում, որպեսզի տեսնենք ինչպես են կենթանիները տեղաշարժվում, նրանց թվականակը եւ այլն։ Մեր հիմնական թիրախ տեսակներն են այնտեղ հովազը, բեզան այծը, արջը, լուսանը եւ այլն։ Եվ մենք հիմա ունենք տեղադրված խցիկներ, նաեւ դաշտային այցեր ենք իրականացնում։ Կարող եմ նշել, որ հրդեհի արդյունքում հիմնական կենդանիները չեն տուժել, խոշոր կապնասումների մասին է խոսքը, օրինակ նրանք բավականին շարժունակ են եւ կարողացել են տեղափոխվել ավելի անվտանգ վայր։ Բայց մենք կողսերել ենք մեր խցիկները, չէ, այդ տարածք չի հասը հիմնականում, բայց մենք դաշտային դիտարկումների միջոցով պարզել ենք, որ կենդանիները այդ խոշոր կապնասումները հասցրել են տեղափոխվել, բայց նշեմ, մենք կորցրել ենք նրանց ապրելավայրը, որ հիմնականում այդ գիհուտները եւ լայնատերև անտառները, որ ունենք Խոսրովի անտառը պետական արգելոցում, վնասվել են այդ Խաչաձորի եւ Խոսրովի կենտրոնական տեղամասերում, եւ այդ կենդանիները հիմի այսպես ասած կղզյակներում պատսպարվել են եւ կփորձեն իհարկե նոր իրենց համար ապրելավայրեր գտնել, որովհետեւ այդտեղ արդեն մեծ խնդիր են իրենց համար։ Եվ հնարավորություն վերջում իհարկե շատ քիչ կար ժամանակ ունենք, բայց կարծում եմ, քանի որ այսօր բոլոր մենք մի ամբողջ րոպե ունենք բոլոր կենդանիների պաշտպանության օրն է, եւ հույս ունեմ, որ դուք ունեք ինֆորմացիա այս մասին եւս թափառող շտերի մասին է խոսքը։ Ինչ լուծումներ այսօր կան խնդրին դրված։ Ճիշտն ասած, այնքան էլ տեղեկացած եմ թափառող շներով չենք զբաղվում, բայց անձամբ գիտեմ, եւ հիմնական խնդիրը այստեղ, եթե մեր աղբի այդ կուտակումներ ունենք, դա հիմնական սննդի աղբյուրն է։ Եթե չցանկապատվեն այդ շների համար այդ կերակրային բազա չհանդիսանան այդ աղբի կուտակումները, շների հարցը ավելի կհեշտանա։ Դե մեր հանդիպումը ավարտենք եւ նաեւ կոչ անենք, որ այն մարդկանց, որ բան չեն հասկանում կենթանիների, չբերեն վանդակների մեջ, պահեն, հա, այդպես անենք։ Այդպեսի կոչ անենք եւ կոչ անենք մեր բոլոր քաղաքացիներին, որպեսզի բոյկոտեն այն վայրերը, որտեղ այդ ապօրինաբար պահվում են կենթանիները, չէ՞ որ այդ ռեստորանները մենք ենք այցելում։ Եթե մենք ամեն այցելությամբ ասենք, որ սա սխալ է, մենք չենք ուզում սա տեսնել, ապա այդ նմատի օբյեկտների տերերը արդեն մի փոքր կմտածեն այդ քալը դիմելուց առաջ։ Շատ շնորհակալություն, որ մեր հյուր եղաք, եւ մենք